Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Ավարտվեր է Վանալիջան Դարեխի որսի արգելքի շրջանը, Արմեն Սարգսյանը այցելել է Մեկելյան Գարբեդ ընկերություն, Բաքու Սահակյան Արմեն Գրիգորյանին հետ քննարկել անվտանգության խնդիրները, Թուրքիա ուղարկված ռուսական S-400-երը գրնանց նոր սարուն պատերազմի պատճառ դառնալ, Արարատը Հայաստան հեշտեգով թուրքերուն զայրացուցել է National Geographic-ի քրարումը, Քաղաքագործությունների փնորան անին ուշադրության կենտրոնին, պատմական արդարությունը վերականգնվել է, Սուրբ Նիկողայոս վանքը փոխանցվել է հայ համայնքին։ Արևմտյան Հայաստանի Վանալիջին մեջ աջող դարեխցուգի որսի արգելքի շրջանը ավարտվել է, որն սկսեր էր Քարնան կապված ցեղնադեսագի բազմացման շրջանին հետ։ Վանալիջին մեջ դարեգան կբազմանա մոտ 10,000 տոն ցուկ, որ կապահովի 14,000 ընտանիքի գենսագերբը։ Ուստի դարեխը մարզի ապրուստին մեջ կարևոր թեր կխաղա, նշենք, որ դարեխն ունի բարձր որակ, քանի որ կբարունակի հայտնի այլ ցուգերու փնորոշ սննդային հատկանիշներ։ Աշխարի ոչ մեկ մասին մեջ չհայտնաբերված այս արժեքավոր ցեղնադեսագը ապակասերունդներու փոխանցելու համար մենք պետք է սրդացավու հոգադարը լանք։ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը այցելել է Մեկելյան Գարբեդ ընկերություն, ուր ցանոթացել է աշխարհի տարբեր երկրներում մեջ հայկական գործակալության արվեստը ներկայացնող ընկերության պատմության։ Մեկելյան Գարբեդ ընկերությունը իր գործունեությունը Հայաստանի ներսը սկսել է 2000 թվականին։ Այն հայտնի գործակալական ընկերություն է Հայաստանի մեջ։ Նախագահ Սարգսյանը այցելել է գործակալության սրահ, անոր հետաքրքրել է գործակալներու աշխատանքն ու գործընթացին հետևիլը։ Նախագահ այցելել է նաև Հովանես և Նոեմի Մեկելյաններու անունը գրող հին քորքերու թանգարան, որտեղ ներկայացված են հին հայկական ավանդական քորքագործության ամենավար ու հարուստ նմուշները։ Արմեն Սարգսյանը ծանոթացել է Հայաստանի տարբեր տարածաշրջաններու, Արցախի, ինչպես նաև Արևմտյան Հայաստանի հին քորքերու նմուշներու և բազմության։ Մեկելյան Գարբեդի ներկայացուցիչները նախագահային պատմեր են ընկերության ընթացիկ գործունեության և զարգացման հարաճիկ ձեռագիրներու մասին։ Նախագահը կաչալեր էր զիրենք, որ կորդունեություն ձավալ են նաև Գյումրիի մեջ։ Արցախի Հանրապետության նախագահ Բաքո Սահակյանը հուլիսի 17-ին ընդունել է Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանին։ Արցախի նախագահի մամուլի գրասենյակեն news.am-ին գահայտնեն, որ քննարկվեր են անվտանգության ոլորտներն ներս հայկական երկու հանրապետությունների փոխգործակցության վերաբերող շարք մահարցեր։ Հանդիպման կմասնակցեր Արցախի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղար Արշավիր Ղարամյանը։ Թուրքիա ուղարկված ռուսական S-400-երը գրնան նոր սարուն պատերազմի պատճառ դառնալ, գրքրե olipress.com գայքեն։ Հակառակ գործարքեն հրաժարելու Ամերիկա Միացյալ Նահանգներու և Եվրոպայի զսուցումներուն Անկարան գբնթեր, որ գտնե այդ համագարկերը։ Թուրքական փանագ S-400-երուն նոր խմբականագը ստացավ։ Թուրքիա պաշտպանության նախարարությունը հայտարարեց, որ մոտորերուն նոր մատակարարումներ կսպասվին։ Հոդվածակիրը գնշել, որ Թուրքիան գրնա նոր սարուն պատերազմի շեմին հայտնվել, այս անգամ միջերկրական ձովի արևելքին։ Դեսնելով Էրդողանի խոցված ԵՍ Ստամբուլի ընտրությունների բարդությունը, անոր գուսակցության հնարավոր բարակդումները, Ռուսաստանի աջող աջակցությունը, անսպասելի իրադարձություններն ու չհիմնավորված միտքերը, վիճակը թրությամբ կրնա հետագա սրացման հանքիլ, հագամարտությունը կրնա նաև վարելանույթերու շուկաներուն համար անսպասելի կորձոն դառնալ։ National Geographic ամսակիրը Արարատ Լերան հերթական լուսանգարը հրապարակել է։ Ամառվա դաբին Instagram-ի բաժանորդներու ամսակիրը ցույց տվել է Լերան ծմերային լուսանգարները ցույնի մեջ և մոխրակույն երկնքի դակ։ Հեղինակները լուսանգարին գից գրել են Արարատը հանկած հրապուխ է։ 11-րդ տարին քրիստոնեական աշխարհը այն գարձիկին հանքեր է, որ Նոյան դաբանը ճիշտ այստեղ հանքրվաներ է։ Վերջը հեշտեգով ամսակիրի խմբակիրները կարևոր հիշեցում մերեր են առաջին թեքին գրելով հեշտեգ Արմինիա։ Զայրացած թուրք օկտադերերու մեկնաբանությունները սպասեցնել չդվին, զիրենք զայրացուցեր էր այն, որ լերը նշվեր էր Արարատ, այլ ոչ թե անոր թրկական անվանամբ աղրը։ Արևմտյան Հայաստանի տարածքին գտնվող աշխարհի քաղաքագործության օրան և 40 թարբասներու քաղաք անվան Վոանի ավերակները ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանգին հայտնվել է յետք մեծ հետաքրքրություն հարաճացուցել է զբոսաշրջության մեջ։ Հատկապես արևելյան էքսպրեսի և զբոսաշրջային գրասենյակներու միջոցով գարսկացողներու համար առաջնային այցելության վայր կհամարվի ան։ Հոսք այցելել են թե դեղացի և թե արդասահմանցի զբոսաշրջիկներ, հյուրերուն մեջ մեծ հետաքրքրություն գարաճացնեն պատմական գարույցները, հայկական եկեղեցիները, ինչպես նաև քեղադեսիլ փնապատկերները։ Եպադորիայի հայկական վանքն ու ծխական թբրոցը անժամկետ և անհադոյց պայմանով փոխանցվել են դեղի հայ առաքելական եկեղեցի Ռուսաստանի և Նոր Նախիջևանի թեմի Սուրբ Նիկողայոս եկեղեցի գրոնական գազմագերբության։ Հայրենական մեծ պատերազմի ավարտեն յետ Եպադորիայի հայկական եկեղեցին շենքը օգտագործվել էր որպես պահեստ, այնուհետև հոնփացեր են դուն գացարան ձերերու և հաշմանդամներու համար։
Եվ Բադորիայի հին հայկական Սուրբ Նիկողայոսի եկեղեցին քաղաքի դեսարժան վայրերեն մեկն է, անկառուցվել է նախկին Փայտեվանքին դեղը, որը հրդեհվեր է 1704 թվականին։ Նոր եկեղեցի հիմնարկը տրվեր է 1817 թվականին հայկական Սպիրկի կողմէ, սակայն գումարը չփոված եւ շինարարությունը ցկցկվեր է մեկ տարի եւս ու ավարտվեր է 1830 թվականին։ Այսօրվա համար նախադեսած էինք այս կանը։ Հաջորդին ձեզի կներկայացնենք ակունք Խիոխանը։ Սալուագյան ամբողջական դարբերակը ներկայացված արյու մեդիան Հայաստանի Պետական Հեռուստատեսության բարձունական գայքեր են։ Մնացեք խաղաղությամբ։